Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Հայաստանի սահմանադրական դատարանն արդեն ունի 3 նոր դատավոր։ Ազգային ժողովն այսօր փակ գաղտնի քվեարկությամբ ընտրեց առաջադրված բոլոր 3 թեկնածուներին։ Քվեարկությանը մասնակցեց 88 պատգամավոր։ Դատավորների ընդհանուր ժողովի կողմից առաջադրված Երվանդ Խուտկարյանի օկտին են քվեարկել 84-2 և 2 քվեաթերթիկ էլ ճանաչվել է անվավեր։ Նախագահի կողմից առաջադրված Արթուր Վաղարշյանի օկտին 86-1 պատգամավոր, անվավեր է ճանաչվել 1 թերթիկ։ Կառավարության կողմից առաջադրված Էդգար Շաթիրյանի օկտին էլ 85-3 պատգամավոր։ Քվեարկությունը բոյկոտեցին ընդդիմադիր 2 խմբակցությունները, որոնց հետ դատավորի թեկնածուները անգամ նախորոք չէին էլ հանդիպել։ 3 թեկնածուներից ընդդիմադիրների ելույթներում բացասական առումով ամենամեծ ուշադրությանն արժանացավ վճռոբեք դատարանը 10 տարի գլխավորած Երվանդ Խունդկարյանը։ Պատգամավորները ոչ միայն հիշեցին նախկինում նրա կայացրած իշխանահաջող որոշումները, այլև այն, որ Խունդկարյանի որդին ժամկետային զինվորական ծառայություն էր անցել մայրաքաղաքում, տնից ոչ հեռու։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Երվանդ Խունդկարյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվից հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից անվավեր էին 2-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 84-2։ Այսպիսով որոշումն ընդունվել է։ Շնորհավորում ենք թեկնածուին, անցեք մյուսին։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Արթուր Վաղարշյանի թեկնածությունը, նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 88-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվեց 1-ը, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 86-1։ Որոշումն ընդունվել է, շնորհավորում ենք թեկնածուին։ Մյուսը։ Սահմանադրական դատարանի դատավորի ընտրության համար առաջադրվել է Էդգար Շաթիրյանի թեկնածությունը, նա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորից քվեարկությանը մասնակցել են 88-ը, բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հանձնախումբը պարզեց, քվեաթուփում առկա էր 88 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկը անվավեր չի ճանաչվել, իսկ ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 85-3։ Որոշումը ընդունվել է, շնորհավորում ենք թեկնածուին։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ Սահմանադրական դատարանի դատավորները իրենց լիազորությունը ստանձնում են ազգային ժողովում երթման պահից, թեկնածուների 2-ի մոտ, որքան տեղեկացված եմ, այս պահին աշխատանքի հետ կապված անհամատեղելիության խնդիր կա, թեկնածուները արդեն դատավորները պետք է դիմում գրեն իրենց աշխատանքներից դուրս գալու որ վերաբերյալ, որից հետո մենք կկազմակերպենք երթման արարողությունը այստեղ, հավելյալ կտեղեկացնենք բոլորիդ։ Ժողովուրդ ջան, հարցերին այլ առիթով կմեր։ Ես ներողություն եմ խնդրում, այսօր չեմ պատասխանում։ Խորհրդանում այսօր բուրըն քննարկվեց կորոնավիրուսի հարցով քննի չանձնաժողով ստեղծելու ընդդիմադիրների առաջարկը։ Բարգավաճի ու լուսավորի նախաձեռնությամբ հանձնաժողովն իրավունքի ուժով փաստացի ստեղծված է, միայն թե որպեսզի այն գործի, արդեն մեծամասնությունը պետք է քվեարկի և հաստատի հանձնաժողովի կազմը։ Իմ քայրը դեռ լռում է, թե ինչպես են քվեարկելու վաղը, իսկ խորհրդանի ընդդիմության կարծիքով իմ քայլը կողմ կքվեարկի և հանձնաժողովը կսկսի աշխատել պարզելու, թե ինչպես ստացվեց, որ կիսափակ սահմաններով Հայաստանում հնարավոր չեղավ կանխել կորոնավիրուսի տարածումը։ Տարում Արոքյան,
Արդյոք հանձնաժողովը կքննարկի ընդդիմության հայտարարություններն ու գործողությունները, որոնք եղել են հակասական, իրարամերժ, ապակող նորոշող, միտված են եղել մեկ օրվա լրահոսում երևալու և տարբեր անհարմարություններ կրող մարդկանց բարեհաճությունը վայելելու համար։ Մասնավորապես ասվել է ընդդիմության կողմից, որ պետք է փակել Իրանի և Իտալիայի սահմանը, հետո ասվել է, որ կարանտինի անվանումը կխանգարի, որ սահմանները բացվեն։ Առաջարկվել է, որ խորհրդարանը չաշխատի, հետո բողոքել եք, որ խորհրդարանում դիմակ պետք է չկրեն պատգամավորները։ Ասվել է, որ անհրաժեշտ սահմանափակումները կարող են կիրառվել այլ իրավական ակտով, բայց դեմ եք քվեարկել կարանտին սահմանելու որոշմանը։ Երկրում արտակարգ դրություն է սահմանված եղել, բայց եղել են բողոքի ակցիաներ, երբ վարակվել են պատգամավորներ և ոստիկաններ։ Մարդկանց ազատել են աշխատանքից և պետությունից պահանջել սոցիալական օգնություն տրամադրել։ Արդյոք հանձնաժողովը քննարկելու է ընդդիմության վարքագիծը, արդյոք գնահատելու է ընդդիմության վնասակար ազդեցությունը համավարակի հաղթահարման գործում։ Շնորհակալություն Տիկին Նազարյան հարցի համար, ուրեմն ասեմ հետևյալը, ըստ էության հարցը կապ չունի ներկայացված որոշման հետ, բայց կպատասխանեմ, ուրեմն հարցի մեջ արդեն կան գնահատողական դատողություններ և նաև խեղաթյուրված տեղեկատվություն։ Ուրեմն, երբ որ ասվել է Իրանի սահմանը փակեք, Իտալիայի չերտները փակեք, դա հենց այն պահին պետք է արվեր, երբ որ Հայաստան էին գալիս վարակակիրներ, իսկ Հայաստանում դեռ չկային վարակակիրներ։ Երբ որ ասվում է այսօր արդեն, մարտ ամսից հետո, սեպտեմբեր ամսին, երբ որ ասում է սահմանները բացելուն պետք է քայլեր ձեռնարկելու, սահմանները բացվեն, արդեն այլ իրավիճակ է, եթե դեռ պետք է սահմանները բացվեն։ Ես չեմ հիշում ընդդիմադիր որևէ պատգամավորի, որը ասած լինի, որ խորհրդանում չպետք է դնել դիմակներ, այլ ընդհակառակը ասվել է հետևյալը, որ ազգային ժողովի նախագահը չի կարող պատգամավորին հեռացնել նիստերի դահլիճից, եթե պատգամավորը դիմակ չի կրում։ Ինչպես տեսնում եք, այդ պատգամավորը այդ օրվանից մինչև այսօր չի գալիս նիստերին այդ պատճառով, բայց բանավեճը դրա մասին է եղել, հետևաբար այդ տեղեկությունը, որ հիմա դուք հրապարակում եք, դա իրականությանը չի համապատասխանում։ Ինչ ապրում է վնասական գործունեությանը ընդդիմության, հանձնաժողովում դուք իմ քայլը խմբակցություն ունենալու է 7 անդամ, և ցանկացած հարց, որ դուք առաջարկեք, քննարկվելու է, եթե իհարկե այդ հարցը վերաբերվում է նոր կորոնավիրուսի COVID-19-ի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի, համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստան Հանրապետության կառավարության և պարետական իրականացած միջոցառումների արդյունավետությանը, ինչպես նաև արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների հիմնական ազատությունների սահմանափակումների արդյունավետությանն ու իրավաչափությունը։ Եթե այդ հարցերին առնչվի, հանձնաժողովը կորոշի, բայց դուք ունեք մեծամասնություն նշված հանձնաժողովում և ձեր ձեռքում է ըստեղության, ինչ հարց կբերեք օրակարգ, ինչ հարց կքննարկեք, ինչպես կորոշեք։ Շնորհակալություն։ Լենա Նազարյան։ Շնորհակալություն, ես իմ գործընկերներին կտրամադրեմ բոլոր այն փաստերը, որոնք հավաքել եմ այս ամիսների ընթացքում ընդդիմության գործունեության հետ կապված։ Ես ունեմ փաստեր, որ ընդդիմությունը այնքան իրարամերժ, հակասական և ապակող նորոշող տեղեկություն է հայտնել հանրությանը այս ընթացքում, որ առավել շատ վնասել է համաճարակի հաղթահարմանը, քան նպաստել։ Շնորհակալություն Տիկին Նազարյան, ուղղակի երբ որ մենք ասում ենք ընդդիմությունը, պետք է նաև ասենք, թե ում նկատի ունենք։ Հայաստանի Հանրապետությունում ըստ սահմանադրության կանոնակարգ օրենքի, բացի իմ քայլը դաշինքի, բոլոր ուժերը արտադրության նախարարության կենտրոնական մարմնի պետական ռեգիստրում գրանցված բոլոր ուժերը հանդիսանում են ընդդիմություն։ Այսինքն այդ բոլոր ուժերի գործողությունների հետ կապված, հայտարարությունների հետ կապված, խնդրեմ, որ հստակ անվանումներով տաք այդ տեղեկատվությունը, որ իմանանք այդ ով է խանգարել համավարակի դեմ պայքարին, և երբ որ ասում եք ընդդիմություն, իմանանք ում նկատի ունենք, որովհետև կրկնում եմ, բացի իմ քայլը դաշինքից, բոլոր քաղաքական միավորները այսօր Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում են ընդդիմություն։ Այս քննարկումները ինչ տպավորություն ստացաք դրանցից, հանձնաժողովականների թիվը կհաստատվի, ըստ այդմ հնարավորություն կունենա հանձնաժողովը աշխատել։ Տպավորություն ունեմ, եթե վաղը ոչինչ չփոխվի իրենց մոտ, իրենք կող կվարկեն հանձնաժողովի կազմին, որովհետև օրենքի ուժով հանձնաժողովը արդեն ստեղծված է քննիչ, և այո, հենց խորհրդարանն է այնտեղը, որտեղ պիտի քննարկվեն այդ հարցերը, ի վերջո, այո, 1100-ից ավել մահեր, բազմաթիվ այսպես օդում կախված լուրեր,
COVID-ի հիմնադրամից ծախսված գումարների ոչ արդյունավետության, շատ դեպքերում այո, տարբեր նախարարի տարբեր ընկեր հիվանդանոցներին, որտեղ տնօրենները իր ընկերներն են, բարձր գումարներ տալու, այսինքն օդում կախված բազմաթիվ լուրեր կան, որոնք պետք է ոչ թե քննարկվեն օդում, ոչ թե քննարկվեն հա տարբեր բիսետկաներում, այլ պիտի քննարկվեն խորհրդարանում։ Մենք ուզում ենք որելի փողոցներում քննարկվեն, մենք ուզում ենք որելի սոցիալական ցանցերում քննարկվեն, որտեղ յուրաքանչյուր քննարկում վերածվում է հայոյանքի, վերածվում է ապելության ու թշնամանքի, ոչ, պիտի քննարկվի այստեղ խորհրդարանում, պիտի քաղաքական ամեն կոմպոնենտ դրվի մի կողմ եւ պրոֆեսիոնալ մասնագիտական քննարկում արվի։ Այդ իսկ պատճառով ես չեմ լինի հանձնապես այդ հանձնաժողովում, որտեղ ես ունեմ իմ վստահ կանխական համոզումը, որ իշխանություն ուղակի տապալել է կորոնավիրուսի դեմ պայքարը, թող լինեմ մարդիկ, ովքեր կարող է իմ կարծիքին հակառակ կարծիք ունենան հանձնաժողովի աշխատանքի արդյունքում։ Հայաստանից հեռանալու միջոցով զինվորական ծառայությունից խուսափած եւ այդպիսով տարիներով հետախուզման մեջ գտնվող քաղաքացիներին Հայաստան վերադառնալու հնարավորություն տալու համար երեք պատգամավոր նոր օրենսդրական նախագիծ են դրել շրջանառության մեջ։ Ըստ դրա 27 տարին լրացած անձին կարող են վերադառնալ, եթե պատրաստ են պետությանը վճարել պայմանագրային զինվորական ծառայողի 2 տարվա աշխատավարձը՝ մոտ 5-ից 5.5 միլիոն դրամ կամ շուրջ $10,000։ Նմանօրենք գործում էր նաև նախկինում, որը դադարեց գործել այս տարվա հունվարից։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը դեռ անցյալ տարի բանակից խուսափածներին Հայաստան վերադառնալու հնարավորության մասին նշել էր, թե փորձուց է տվել, որ այս օրենքը փաստացի դարձել էր պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու միջոց։ Զինվորական ծառայությունից խուսափած հետախուզման մեջ գտնվող քաղաքացիներին քրեական հետապնդումից ազատվելու եւ Հայաստան վերադառնալու հնարավորություն տվող օրենսդրական նոր նախագիծ է մշակվել։ Իշխող ուժից պատգամավորներ Անդրանիկ Քոչարյանը, Մխիթար Հայրապետյանն ու անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանն առաջարկում են հայրենիք վերադառնալու հնարավորություն տալ 27 տարին լրացած անձանց, եթե նրանք պատրաստ են պետությանը վճարել պայմանագրային զինվորական ծառայողի 2 տարվա աշխատավարձի ու հավելավ ճարների չափով գումար։ Պատգամավորները հաշվել են 5-ից 5.5 միլիոն դրամ կամ շուրջ $10,000 է կազմելու վճարվող գումարը։ Մենք առաջարկում ենք նոր լուծում, նոր տարբերակ, բայց եւ նաեւ խստացնում ենք ուրեմն դրույթը, այն դրույթը, որի համաձայն փաստորեն ծանր հանցագործություն է համարվելու այլևս, ինչը նշանակում է, որ տասնամյա վաղեմության ժամկետի հիմքով 37 տարեկանում քրեական գործը չի կարճվի։ Քրեական օրենսգրքով ծանր կամ առանձնապես ծանր հանցանքի դեպքում վաղեմության ժամկետը 20 տարի է։ Իսկ պարտադիր զինվորական ծառայությունից խուսափած քաղաքացիներին սպառնում է մինչև 3 տարվա ազատազրկում։ Անցած տարիներին զինծառայություն չանցած քաղաքացիներին գումարի դիմաց քրեական հետապնդումից ազատվելու հնարավորություն տրվում էր մեկ այլ ժամանակավոր օրենքով, որը ընդունվել էր 2003 թվականին ու պարբերաբար երկարաձգվել էր դրա գործողության ժամկետը։ Վերջին անգամ 2019 թվականի մարտին, մինչև 2020-ի հունվարի 1-ը։ Օրենքի դադարեցման վերաբերյալ առաջարկ անցած տարի կառավարության նիստին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն էր արել, հիմնավորել, թե փորձը ցույց է տվել, որ օրենքը փաստացի դարձել է պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու միջոց։ Ընդդիմադիր լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը վիճահարույց է համարում օրենսդրական նախաձեռնությունը։ Ըստ պատգամավորի, նախագծով սահմանված գումարը շատ բարձր է։ Եթե շատ շատերը նրանցից ունենային մոտավորապես $6,000 կարգիփով, այսինքն 3.6 միլիոն դրամ, հա, այն ժամանակ կգային, այսինքն մարդ, որը որ 3.6 միլիոն դրամով չի եկել երկիր, հիմա 5 միլիոն դրամով, այդ ինչպես է գալու։ Մարուկյանն ասում է, այս նախաձեռնությունը կարող է ուղերձ դառնալ դրսում ապրող հայրենակիցների Հայաստան չվերադառնալու համար։ Լուսավոր Հայաստանն առաջարկում է զինվորական ծառայություն չանցած հետախուզման մեջ գտնվող 27 տարին լրացած քաղաքացիներին համաներում շնորել։ Մեկ անգամ արդեն մերժում են ստացել կառավարությունից, երկրորդ անգամ են դիմել գործադիրին։ Ուրիշա բանակից փախնել, ուրիշա շատ փոքր տարիքում երկրից հեռանալ ծնողների հետ, քանի որ
ապրելու ոչ մի միջոց գոյություն չուներ։ Դավիթը փոքր տարիքում ծնողների հետ միասին է Հունաստան մեկնել, հիմա արդեն 28 տարեկան է։ Ցանկությունը մեծ է վերադառնալ Հայաստան, ամիսներ շարունակ այդ հույսով է։ Հիմա պատրաստ է անգամ պահանջվող գումարը վճարել, բայց եւ նկատում է, արտասահմանում էլ շատերի համար դժվար է այդքան գումար հավաքելը։ Մեր հայրենակիցները արտասահմանում շատ-շատ են եւ շատ-շատերը հնարավորություն չունեն, շատ-շատերը ունեն, բայց ոնց էլ որ ուզում ա լինի, շատ դժվար է այդ գումարը հայթայթում արտասահմանում։ Վրաստանի խորհրդանական ընտրություններից 1.5 ամիս առաջ երկրում բուրըն նախապատրաստական փուլ է։ Մինչ այդ ամերիկյան ազգային ժողովրդավարական ինստիտուտը NDI-ը փորձել է պարզել, ինչ տրամադրություն է տիրում ընտրողների շրջանում։ Հարցումների համաձայն շատ բարձր է չկողմնորոշվածների թիվը եւ ընտրությունների արդյունքները հնարավոր է կախված լինեն այդ մարդկանց որոշումներից։ Վրաստանի խորհրդարանական ընտրություններից 1.5 ամիս առաջ ամերիկյան ազգային ժողովրդավարական ինստիտուտի անցկացրած հարցումները վկայում են, որ չնայած քվեարկությանը մասնակցելու վրացիների պատրաստակամությանը, շատ բարձր է չկողմնորոշվածների թիվը եւ ընտրությունների արդյունքները հնարավոր է կախված լինի նրանց վերջնական որոշումից։ Օգոստոսի 6-ից 11-ը անցկացրած հարցումների համաձայն, եթե ընտրությունները անցկացվեին վաղը, ապա հարցվածների 88%-ը կմասնակցեր քվեարկությանը, բայց 59%-ը դեռ չի կողմնորոշվել, ում օգտին կքվեարկի։ Իսկ կողմնորոշվածների մոտ պատկերը այսպիսին է. 17%-ը պատրաստ է ձայն տալ իշխող վրացական երազանքին, 5%-ը միացյալ ազգային շարժմանը, եւս 5%-ը քաղաքական այլ ուժերի։ Սակայն ամենաբարձրը 40%-ը ասել է չգիտեմ, եւս 24%-ը հրաժարվել է պատասխանել։ Հաշվի առնելով, որ կուսակցությունների ցուցանիշները շատ ցածր են, հարցման հեղինակները նշում են, որ հրապարակված տվյալները չի կարելի օգտագործել ընտրությունների արդյունքները կանխատեսելու համար։ Նրանք գտնում են, որ ընտրությունների արդյունքները կախված կլինեն չկողմնորոշված ընտրողների որոշումից։ Զգույցի հեղինակները նաև նշում են, որ որևէ քաղաքական ուժի թեկնածուի ընտրելու գործում ընտրողները առաջին հերթին հաշվի են առնելու կուսակցության տնտեսական քաղաքականությունը, 36%-ը դա է նշել, հարցվածների 12%-ի ուշադրության կենտրոնում լինելու են կուսակցությունների առողջապահական ոլորտի քաղաքականությունը և օրենքի գերակայության հարցերը։ Հարցումները ցույց են տալիս, որ վրացիների կեսից ավելին 56%-ի կարծիքով ընտրությունները կանցկացվեն ազատ և արդար, 28%-ը հակառակ կարծիքին է։ Ինչ վերաբերում է ընտրությունները ժողովրդավար անցկացնելու հնարավոր խոչընդոտներին, ապա հարցվածների 1/3-ի կարծիքով ամենամեծ խնդիրը ընտրակաշարքն է, ընտրողների ձայնը գնելը, 15%-ը գտնում է, որ կարող են խախտումներ լինել քվեարկության ընթացքում, իսկ 13%-ը նշել է վարչական ռեսուրսի օգտագործման խնդիրները։ Վրացիների ամենահուզող հարցերը մնում են երկրի սոցիալ-տնտեսական իրավիճակը, աշխատատեղեր, աղքատություն, գնաճ։ Ազգային ժողովրդավարական ինստիտուտի հարցումների համաձայն տնտեսության հիմնական խնդիրները մեծամասնությունը 67%-ը համարել է գործազրկությունը, 33%-ը սղաճը, 22%-ը աղքատությունը, 20%-ը հիմնական խնդիրը համարում է ցածր աշխատավարձերը և 10%-ը խնդիրը տեսնում է կորոնավիրուսի համավարակում։ Հարցվածների միայն 1%-ն է կարծում, որ երկրի տնտեսությունում ամեն ինչ կարգին է։ Հարցվածների 57%-ը պնդել է, որ կորոնավիրուսի համավարակի ընթացքում պետությունից ֆինանսական օգնություն չի ստացել, իսկ ստացողների 52%-ն էլ ասել է, թե օգնությունը բավարար չէր։ Ծանոթանանք նաև միջազգային մյուս լուրերին։ Ալեքսեյ Նավալնին ասել է, որ չի մնա Գերմանիայում և մտադիր է շարունակել իր աշխատանքը Ռուսաստանում, այս մասին գրում է Նյու-Յորք Թայմսը, վկայակոչելով Գերմանիայի անվտանգության ուժերի անանուն ներկայացուցչին։ Խորհրդվում է, որ քաղաքական գործիչը հանդիպել է Գերմանիայի դատախազության ներկայացուցչի հետ և զրույցի ընթացքում հաստատել Ռուսաստան վերադառնալու իր ցանկությունը և մերժել Ռուսաստանի իշխանությունների առաջարկը համատեղ հետաքննել իր հետ տեղի ունեցածը։ Ամերիկյան պարբերականի տվյալներով Նովիչոկ թունավորված ռուսաստանցի ընդդիմադիր գործիչը լիովին գիտակցության է եկել և պարզ միտք ունի։
Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Թվիտերում գրել է, թե ըստ մամուլի հրապարակումների Իրանը կարող է սպանություններ, հարձակումներ պլանավորել Միացյալ Նահանգների վրա, փորձելով վրեժ լուծել։ Գեներալ Քասեմ Սուլեյմանի համար Սպիտակ տան ղեկավարը շեշտել է, Իրանի կողմից ցանկացած հարձակում ուժեղ հակահարվածի կարժանանա։ Պաշտոնական Վաշինգտոնը պնդում է, որ այս տարվա հունվարի 3-ին Բաղդադում ամերիկյան օդուժի հարձակման հետևանքով սպանված իրանցի գեներալ Քասեմ Սուլեյմանին ահաբեկիչ էր և անձամբեր ղեկավարում Միացյալ Նահանգների ռազմական անձնակազմի դեմ հարձակումը, որի հետևանքով ամերիկացի զինծառայողներից 4-ը վիրավորվել են ևս 1-ը սպանվել։ Միացյալ Նահանգների արևմտյան շրջաններում շարունակվող անտառային հրդեհների հետևանքով տասնյակ հազարավոր հեկտար տարածքներ են այրվել, օգոստոսից տարածվող կրակ առնվազն 25 մարդու կյանք է խլել, նահանգի 100 հազարավոր բնակիչներ ստիպված լքել են իրենց տները մոտեցող կրակի պատճառով։ Լուրերի այս ժամի թողարկմանը նախատեսել էինք, այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 16-ին է, ցտեսություն։